Հարգելի նախագահություն, հարգելի գործընկերներ, սիրելի քաղաքացիներ, երկար ժամից ներս ներխուժած թշնամու գոյության մասին եւ այդպես էլ կարծեք թե ազգովի չենք հասկանում ինչ անել, որովհետեւ իսկապես անելու մասով վտանգներով հղի իրավիճակ ունենք։ Բայց ես կարծում եմ, որ մենք որպես ինքնիշխան երկիր, հատկապես Հայաստանի Հանրապետության ուժային կառույցները իդեմս գլխավոր դատախազության այստեղ կոնկրետ անելիք ունի։ Եվ այդ մասով ես հարցում եի ուղարկել գլխավոր դատախազին, խնդրելով պարզաբանել երեք հարց, ուզում եմ հնչեցնել։ Արդյոք ադրբեջանական զինուժի արարքներում դուք տեսնում եք Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքին համապատասխան հոդվածներով նախադեպված հանցագործության դրսևորումներ։ Եթե այո, ապա ինչ միջոցներ եք ձեռնարկել։ Հայաստանի ինքնիշխան տարածք ադրբեջանական զորամիավորումների ներթափանցման 3.5 կիլոմետր խորանալու, ինչպես նաև Գորիսից Կապան, Գորիսից Որոտան տանող ճանապարհները ադրբեջանական ուժերով փակելու դեպքերով, կան հարուցված քրեական գործեր, թե ոչ։ Եվ երրորդ հարց. Եթե Հայաստանի ինքնիշխան տարածք ադրբեջանական զորամիավորումների ներթափանցման և խորանալու, ինչպես նաև ճանապարհները փակելու դեպքերով կան հարուցված քրեական գործեր, ապա երբ են հարուցվել, ինչ փուլում, կան արդյոք մեղադրյալներ։ Ստացել եմ գլխավոր դատախազությունից պատասխան, բավականին երկարաշունչ, որ մայիսի 13-ից սկսած 13-ին, 14-ին, 25-ին, 27-ին, հետո հունիսի 8-ին, հունիսի 5-ին, հունիսի 6-ին, հունիսի 19-ին, 28-ին, հարուցվել են մի շարք քրեական գործեր բավականին ճոխ հոդվածներով։ Եվ ինչ են արվել այդ գործերով։ Կարդում եմ վերջին նախադասությունը։ Նշված բոլոր գործերով նախաքննությունը շարունակվում է, և որպես մեղադրյալներ ներգրաված անձիկ չկան։ Ահա այս նախադասության մեջ է, կարծում եմ, ողջ խնդիրը։ Ինչու չկան ներգրաված մեղադրյալներ, և մենք ինչու չենք ստեղծում Ադրբեջանի ռազմաքաղաքական իշխանության համար պրոբլեմ։ Ինչու ենք մենք թողում, որ Ադրբեջանի ռազմաքաղաքական իշխանությունը օգտվի իր ազատ տեղաշարժի իրավունքից, և որպես հանցագործ չենք վերաբերվում նրանց։ Եվ ինչու նրանց չեն ներգրավել այս գործերով որպես մեղադրյալներ, ինչու չեն հայտարարվել նրանց նկատմամբ միջազգային հետախուզում։ Այն, ինչ որ իրենք արել են, մոտավորապես 230-ից ավել Հայաստանի քաղաքացիների նկատմամբ, ինչպես նաև երկխաղաքացի հանդիսացող Ռուսաստանի և Հայաստանի քաղաքացիների նկատմամբ, ովքեր երբևէ Արցախին օգնել են կամ եղել են Արցախում կամ ընդհանրապես Հայաստանի համար հումանիտար որևէ առաքելություն են իրականացրել։ Ես կարծում եմ, որ Հայաստանի գլխավոր դատախազությունը ոչ թե պետք է Ադրբեջանի ֆուտբոլային մեկնաբանի նկատմամբ իրականացնի հետախուզություն, այլ Ադրբեջանի ռազմաքաղաքական ղեկավարության համար ստեղծի պրոբլեմ։ Կարծում եմ, իրավական միակ ճանապարհը, ավարտում եմ, Հայաստանի տարածքից ադրբեջանական զինուժի դուրս շպրտելու առնվազն այս փուլում գտնվում է դատախազության ձեռքին։ Եվ հարցս ռետորական է. Ինչու ենք մենք վախենում Ալիևից ու Ալիևի կլանից, օրենքով սահմանված կարգով չենք իրականացնում այն բոլոր պարտավորությունները, որոնք որ քրեական օրենսգիրքը Հայաստանի Հանրապետության պաշտոնյայի դեպքում լիազորել է։ Շնորհակալություն։